Եվ այսպես ուշադրություն, հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք մինչև վերջ։ Հայ-ռուսական բանակցությունները տեղի ունեցան և շատ կարևոր արձանագրում եղավ։ Փաշինյանը շեշտեց հետևյալը, որ Հայաստանի և Ռուսաստանի միջև ձեռք են բերվել նոր պայմանավորվածություններ թե բանակի զարգացման համար, թե հայ-ռուսական տնտեսական հարաբերությունները զարգացնելու համար։ Ռուսաստանի Դաշնությունը շեշտեց հետևյալը, որ իրենք Հայաստանին սննդամթերքը կշարունակեն մատակարարել, չնայած նրան, որ ճգնաժամային վիճակ է, այսինքն Ռուսաստանի Դաշնությունը ինչ-որ տեսակի սննդամթերքներ արգելել է երկրից դուրս հանել, բայց դա ըստ էության չի վերաբերվի Հայաստանին, Հայաստանը կշարունակի ստանալ Ռուսաստանի Դաշնության կողմից Հայաստան ուղարկվող այն տեսակի սննդամթերքերը, որոնք մենք ներմուծում ենք, և իհարկե այսօր մենք նկատում ենք ռուբլու փոխարժեքի բարձրացում, որը կարող է իհարկե տնտեսությունը սարքել կրկին առաջվանը, և ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով ռուբլու փոխարժեքի նվազումը ազդել էր մեր տնտեսության վրա, որովհետև մենք մեր ապրանքները դեպի Ռուսաստան տանելու էինք ավելի ցածր գնով, իսկ հիմա ստացվեց այնպես, որ փոխարժեքի բարելավումից հետո ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Ռուսաստանի Դաշնությունը նաև Ադրբեջանին ակնարկ հասցրեց, որ անկախ ամեն ինչից Ռուսաստանը Հայաստանի գլխավոր դաշնակիցն ու գործընկերն է, և Ադրբեջանը Հայաստանի թշնամին պետք է դա հաշվի առնի, այսինքն եթե դու խոսում ես Ռուսաստանի բարեկամի գործընկերոջ մասին, դու նաև ստիպված ես հարգել, անկախ նրանից կոնֆլիկտի մեջ եք, թե կոնֆլիկտի մեջ չեք, անկախ Ղարաբաղի խնդրից, անկախ բոլոր խնդիրներից, Ադրբեջանը պարտավոր է հարգել Հայաստանի Հանրապետությանը, ժողովրդին և իշխանությունների։ Չնայած նրան, որ Հայաստանում տեղի են ունենում կասկածելի ինչ-որ գործողություններ, Արթուր Վանեցյանն է դուրս եկել քաղաքական պայքարի, Էդմոն Մարուկյանն է վերադարձել քաղաքական դաշտ, ավելի կոնկրետ վաղուց է վերադարձել, Էդմոն Մարուկյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության կարևոր հանձնարարություններով դեսպան, այսինքն լուրջ քաղաքական արտաքին քաղաքականության մեջ խնդիրներ պետք է լուծի Էդմոն Մարուկյանը, և այսօր, որ օրինակ Ադրբեջանի հետ կամ Թուրքիայի հետ կամ Ռուսաստանի հետ խնդիրներ են լինում, դրա պատասխանատուն լինելու է Էդմոն Մարուկյանը, և եթե իհարկե խնդիրներ չեն լինում, այլ հակառակը ինչ-որ բան ավելի է լավնանում իշխան Հայաստանի, դրա եւս պատասխանատուն Էդմոն Մարուկյանն է։ Էդմոն Մարուկյանը մոռացել է, թե ինչպես էր Փաշինյանին քննադատում, իհարկե սա քաղաքականությունը այսօր քննադատում է, վաղը կարող է պաշտպանել, և մենք պետք է հիշենք հետևյալը, որ նրանք մեկ դաշինքից են եղել ելքից, և դժվար թե այն ժամանակ, երբ ինքը Էդմոն Մարուկյան ընդդիմություն էր, անկեղծորեն էր քննադատում Նիկոլ Փաշինյանին, համենայն դեպս ընդդիմություններ պետք էր քննադատել, բայց այնպիսի բաներ պետք էր չասել, որ հետո դրա պատճառով հայտնվեր Էդմոն Մարուկյանը ծանր վիճակում։ Էդմոն Մարուկյանի նկատմամբ լրատվականները տարածել են տեսանյութ, քննադատել են Մարուկյանին, նրա հարցազրույցներն են նախկին ու ներկա խառնել իրար, իրականում բոլորն են այդպիսին, և սրբեր չկա, նույն ինքը Էդմոն Մարուկյանը սուրբ չէ, ժողովրդի հետ ինքը անկեղծ չէ, եթե ուղղակի նրա համար ես քննադատել, որ դու ընդդիմություն ես, ուրեմն մնայիր ընդդիմություն, չստանայիր Նիկոլ Փաշինյանի առաջարկը, կամ եթե ստացել ես, մերժեիր, ասեիր, որ ես այս իշխանությունների հետ չեմ աշխատի, չնայած որ դա իհարկե սխալ կլիներ, իշխանությունը կապ չունի, եթե կարող ես երկրի համար լավ բան անել, պետք է աշխատես նաև այս իշխանության կամ նախկին իշխանության բոլոր իշխանությունների հետ, և դու քո տեղում պետք է աշխատես լավ, և դա հաստատ կերևա ժողովրդի մոտ, բայց չէր կարելի ուղղակի այնպիսի բաներ ասել Նիկոլ Փաշինյանի հասցեին, այսօր կանգնել ուրիշ բաներ ասել։ Ժամանակին Էդմոն Մարուկյանը երբ քննադատում էր Փաշինյանին, բոլորս տարակուսած էինք, որովհետև Էդմոն Մարուկյանը այնպիսի բաներ էր ասում, որը ուղղակի չէր ասի Սերժան Նիկոլի մասին, Սերժից ավելի ծանր քննադատած, չնայած որ այն ժամանակ սերժականները ավելի քիչ էին խոսում, որովհետև Էդմոն Մարուկյանը տեղը լրացնում էր։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք մինչև վերջ։ Ռուսաստանի Դաշնության ծագումով հայ վարչապետը հիստերիա է առաջացրել ամբողջ Ադրբեջանում։ Ադրբեջանցները բողոքում են, որ Ռուսաստանի Դաշնության կարևոր պաշտոն է զբաղեցնում ծագումով հայ ինչ-որ մեկը, և դա կարող է դառնալ հակաադրբեջանական դրսևորումների պատճառ, նրանք չեն վստահում հայ ռուսական վարչապետին,
Իհարկե նա Հայաստանի ժողովրդի եւ ղեկավարության հետ ունի լավ հարաբերություններ, տեղի է ունեցել նրա եւ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը եւ Փաշինյանը հայտարարեց, որ Ռուսաստանի եւ Հայաստանի կարծիքները կոմունիկացիաների բացման վերաբերյալ համընկնում են, այսինքն թե Հայաստանը եւ թե Ռուսաստանը կարծում են, որ դա պետք է լինի ինչ-որ փոխզիջումների դիմաց, այսինքն Ադրբեջանը չի կարող սպառնալ Հայաստանին եւ միևնույն ժամանակ խոսել կոմունիկացիաների բացման մասին։ Սա արդեն չափից դուրս է։ Հայաստանը պետք է լիարժեք զգա անվտանգության ներկայությունը տարածաշրջանում եւ այնուհետեւ որոշի կոմունիկացիաների բացելու կարևորությունը։ Խոսքը գնում է երկաթ գծի մասին եւ տրանսպորտային ճանապարհի մասին, որոնք պետք է բացվեն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, եւ Ադրբեջանով հայերը կկարողանան մեկնել Ռուսաստանի դաշտություն, Իրան, իսկ ադրբեջանցները դեպի Նախիջևան եւ հակառակ Նախիջևանից Բաքու։ Սա ադրբեջանցների համար կարեւոր է։ Նրանք այսպիսի միջանցք են ցանկանում ստանալ Հայաստանից, ինչը որ կարող է լուրջ անվտանգության խնդիր առաջացնել ամբողջ հայ ժողովրդի համար, քանի որ Ադրբեջանը, եթե այսօր սպառնում է, ապա ստանալով այդ միջանցքի հնարավորությունը, չի բացառվում, որ այդ ժամանակ ավելի լուրջ եւ իրական սպառնալիք կդառնան Հայաստանի Հանրապետության անվտանգության համար, որի համար պետք է նախորոք հասկանալ, արժե Ադրբեջանի հետ գնալ նման պայմանավորվածություններ, չէ՞ որ Ադրբեջանը, ստորագրելով նոյեմբերին ի պայմանագիրը, հենց ինքն էլ խախտողն է դրա, եւ ռուսները արձանագրում են այդ խախտումները, չնայած նրան, որ վերջերս ռուսները Հայաստանին մեղադրեցին, ավելի կոնկրետ Հայաստանին, չէ, հայերին Ղարաբաղում մեղադրեցին հրադադարը խախտելու համար։ Ուրեմն ադրբեջանցները այդքան մարդ սպանեն նոյեմբերի 9-ի ստորագրված փաստաթղթից հետո մի կողմ, բայց հայերը չգիտենք էլ կրակ են բացել, թե չեն բացել, թե դա ինչ-որ անուշադրության հետևանք է եղել, ռուսական պաշտպանության նախարարությունը մի պահ մոռանում է Ուկրաինայում իր ռազմական գործողությունների մասին ու սկսում է խոսալ հայկական կողմի կրակոցների մասին, սկսում է ասել, որ հայերը, բագիտեք, խախտեցին Ղարաբաղում հրադադարը, սարսափելի իրավիճակ է։ Սարսափելի իրավիճակ կլինի, երբ Ադրբեջանի շարունակեն երես տալ Ղարաբաղու, դա լինելու է ռուս խաղաղապահների վերջը, եթե Ադրբեջանը այսքան փորձերից հետո գտնի, որ Ղարաբաղում խաղաղապահ ուժեր չկան եւ կարելի է հատուկ գործողություններ ծավալել Լեռնային Ղարաբաղի բնակչության դեմ։ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի դաշնության հետ աշխատելով հասնելու է հստակ չափանիշների Ղարաբաղի հարցով եւ Հայաստանի հարցով Ադրբեջանի հետ բանակցություններ։